Նոր պատերազմը հայտարարված Թուրքիայի դեմ իրադարձություններին նոր զարգացում է սպասվում։ Սիրիայում քրդերը պատրաստվում են պատերազմել թուրքական զորքերի դեմ։ Թուրք-սիրիական սահմանի ամբողջ երկայնքով դա կլինի այն դեպքում, եթե Թուրքիայի իշխանությունները որոշեն հարձակողական գործողություն սկսել Սիրիայում։ Այս մասին ԱՆՀԱ քրդական գործակալությանը տված հարցազրույցի ժամանակ ասել է հյուսիսային և արևելյան Սիրիայի քրդական ինքնավար վարչակազմի պաշտպանության վարչության համանախագահ Զեյդան Ալ-Ասին։ Զեյդան Ալ-Ասին մեկնաբանել Սիրիական պետության հյուսիսարևելքում գտնվող Դերիք քաղաքի վրա հարձակվելու Անկարայի հավանական ծրագրերը, եթե Թուրքիան հարձակման կամ այդպիսի այլ գործողություններ ձեռնարկի երկրի այդ մասում, պատերազմը չի սահմանափակվի Դերիքով, այն կընթանա սահմանի ողջ երկայնքով մինչև Աֆրին, հայտնել է Ալ-Ասին։ Ալ-Ասին հարցազրույցում ՌԴ-ին, այդ թվում միջազգային հանրությանը, կոչ է արել կանգնեցնել Թուրքիայի նոր ռազմական գործողությունները Սիրիայում, եթե Սիրիան ու Ռուսաստանը թույլ տան տապալել քրդական ինքնավար վարչակազմը, դա կհանգեցնի լուրջ հետևանքների ողջ Սիրիայի համար։ Քուրդ գործ չի խոսքերը մեջբերում է ԱՆՀԱ գործակալությունը։ Բայդեն նստեության իշմարտվեց, որ Հայաստանում պետական հեղաշրջումով իշխանափոխություն չի լինելու։ Առաջին լրատվականի հարցերին պատասխանել է քաղաքագետ Լևոն Շիրինյանը։ Տեսակետ կա թե անսպասելի իրադարձությունները, թե ներքաղաքական, թե հայ-ադրբեջանական կարող են ազդել Հայաստանի Հանրապետությունում ընտրությունների արդյունքների վրա։ Դուք ինչպես եք կարծում, Թրամփը որ ընտրությունների էր գնում կամ Բայդենի ընտրությունների ժամանակ այդպիսի ազդեցություններ չեն եղել, եթե այդ ազդեցությունը չլիներ, դրանք Լեռնային Ղարաբաղում այդ ինտերվենցիան կանեին։ Հիմա քանի որ արդեն ընտրություններ կայացնելու որոշումը կայացված է, Հայաստանի իրավապահ համակարգը, ոստիկանությունը, ԱԱՑ-ն պետք է կատարյալ աշխատեն։ Մենք պետք է նորմալ կազմակերպենք ընտրությունները, ժողովուրդն էլ իշխանության հետ է։ Երբ ասում եմ իշխանության հետ է, կոնկրետ նկատի ունեմ վարչապետին։ Ես նկատի ունեմ, որ ժողովուրդը փոփոխություններ է ուզում և հնին վերադարձ չի ուզում։ Ամեն դեպքում կարող են այս ընտրություններն իրավիճակի վրա կտրուկ ազդեցություն ունենալ, ելքային լինել, հաղթահարել ճգնաժամը։ Ոչ, չեմ կարծում։ Մասնակի ազդեցություն իհարկե կունենա, մասնավորապես նոր կառավարության լեգիտիմության առումով, այս աղմուկ աղաղակը կվերջանա, բայց այդ ցույցերն ու դավադիր գործունեությունը կվերջանա, խիստ կասկածում եմ, արդեն հող են նախապատրաստում հետագա իրենց գործունեության համար։ Ռոբերտ Քոչարյանը հայտարարել է, որ այս ընտրությունները լինելու են երկբևեռ, իր և իշխող ուժերի միջև, որ սև ու սպիտակի պայքար է լինելու։ Չի լինելու նման բան, ինքը գոյություն չունի, այս ընտրությունները լինելու են ժողովրդի պայքարը, հանուն վերափոխումների, լինելու են ուժեր, որ Հայաստանը ճահիճի մեջ պահելու կողմնակիցներ են և օտար հպատակ, և լինելու են հեղափոխության կողմնակից ուժերը, իսկ Ռոբերտ Քոչարյանը չի լինելու, սա նախագահական ընտրություն չէ և իր պայքարը չէ։ Այս ընտրությունները հայ ժողովրդի պայքարն է հեղափոխության արմատականացման, պետության վերականգնման և վերքերի բուժման, նաև հասարակական քաղաքական կյանքը մաքրելու համար։ Ինչ Քոչարյան, Քոչարյան գոյություն չունի, փող գոյություն ունի, բայց ինքը գոյություն չունի, ինքնով է, սոցիոլոգիական հարցումներին ծանոթ չեն։ Այսքան ես իմ ընկերների հետ շրջում եմ Հայաստանի մարզերով, մարդիկ նրա անունը լսելով նորից սարսափի մեջ են ընկնում, նրա վարկանիշը իմ կարծիքով չի անցնելու 3-4%-ից, եթե դրանք ֆորս մաժոր չառաջացնեն, իսկ դա էլ պետության իշխանության հարցն է, նաև ժողովրդի հարցն է, որ նրանց հարցերը լուծի։ Ասում է, ընտրությունն իր և իշխանության մեջ է, իսկ իր և Գագիկ Ծառուկյանի մեջ չէ, իր և Սերժ Սարգսյանի մեջ չէ, իրենք դեռ իրար հետ պետք է ներսում հարցերը պարզեն, իրականում սա նախորդ բդեշխական Հայաստանի արմատական վերափոխումների և Հայաստանի ապագայի համար պայքար է։ Ընտրությունը օտար հպատակ ֆեոդալական հակումներով ուժերի և հեղափոխության աջակցողների միջև է, դաժան պայքարը լինելու հեղափոխության շարունակության համար։ Ես մի բան հիշեցնեմ, Ֆրանսիայում բուրբոններն իրենց կոտորեցին, բայց չկարողացան վերադառնալ, պարտված Նապոլեոնը մնում է Ֆրանսիայի պարծանքը, իսկ բուրբոնները մնում են տխուր ֆեոդալական անցյալում։ Բայդենի հայտնի հայտարարությունից հետո կարող ենք ասել, որ արտաքին խաղացողները փորձում են ակտիվանալ այս տարածաշրջանում, և այդ առումով նաև կարող են որոշակի անվտանգության երաշխիքներ տալ մեզ։ Բայդենի հայտարարությունը հենց անվտանգության որոշակի երաշխիք է, աջակցություն է ժողովրդավարական Հայաստանին, և եթե դինոզավրերը մնացած լինեին Հայաստանի իշխանության մեջ, ճանաչում չէր լինելու։ Սա միանշանակ է, որոշները տարբեր մայրաքաղաքներից այնպես են խոսում, կարծես Զանզիբարն է ճանաչել ցեղասպանությունը, սա աշխարհի հզորագույն գերտերությունն է, որի դիմաց տեսնում ենք, թե ոնց են չոքում։ Ձեզ բան չի ասում Թուրքիայի անաղմուկ համակերպված վիճակը, վախենում են ձայն հանեն, դիմասն ամերիկան է, ոչինչ չեն կարող անել։ Ամեն դեպքում բեկումնային փոփոխություններ են տեղի ունենալու այս ընտրություններից հետո, ես դժվարանում եմ ասել, բայց պայքարը լինելու է Հայաստանում արմատական վերափոխումների, երկրի մոդեռնիզացիայի համար հեղափոխության արդյունքների
ռեալիզացման եւ գիտարտունաբերության մշակութային եւ Հայաստան ստեղծելու համար քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության պլատֆորմը սա է եւ մեզ համախոհներ շատ կան։ Ի վերջո ժողովուրդը 2018 թվականի հեղափոխության ժամանակ թեքեց փողի վրա էլ ունեցվածքի վրա էլ, այսինքն հիմա 2018 թվականի հեղափոխության իրականացված իդեալների եւ պահանջների իրագործման համար պայքար է։ Մյուս կողմից Բայդենն ըստ էության կայուն ձևով ասաց, որ Հայաստանում պետական հեղաշրջումով իշխանապահություն չի լինելու, լինելու է խորհրդարանական պայքարով իշխանապահություն, դա իրենց լեզվով ասած իշմար էր, հիմա թող ցույցեր անեն, էլի ազգային ժողովի ճաղերից կախվեն, այո, կարող են անել, բայց բարոյական հիմքը չունեն, հակահեղափոխության, ռևանշիզմի բարոյական հիմքը քանդվել է։ Բնական է, երբ մարդը աշխատանք է կորցնում, ցավալի է, Վահագն Քերոբյանը Էկոնոմիկայի նախարարությունից տասնյակ աշխատողների կրճատելու մասին։ Էկոնոմիկայի նախարարության գյուղատնտեսության խորհրդատվության մոնիթորինգի եւ նորարարությունների վարչության արմավիրի բաժնի գլխավոր խորհրդատու Մանվել Ստեփանյանը այսօր ապրիլի 29-ին լրագրողների հետ ճպա զրույցում ասաց, որ Էկոնոմիկայի նախարարության մի քանի տասնյակ աշխատակիցների կրճատում են, քանի որ իրենց աշխատանքը որակվել է ոչ արդյունավետ։ Պարոն վարչապետն ասում է, որ պետք է աջակցել գյուղատնտեսությանը, կանգնել գյուղացու կողքին, իսկ գյուղացու կողքինով է կանգնած խորհրդատուն։ Մենք հենց այս միջնորդ օղակն ենք, ովքեր պետք է կատարեն խորհրդատվություն գյուղացուն, եթե կրճատումը կատարվում է ոչ արդյունավետ աշխատանքի պատճառով, ապա թող մեզ փոխարինեն ավելի բարձրակարգ մասնագետներով, նշեց նա։ Նրա խոսքով լավագույն աշխատակիցներին կրճատում են միգուցե ամբողջ համակարգը փակելու համար։ Նախարարության աշխատակիցը նշեց, որ նախարարը գործից անտեղյակ է, նույնիսկ չգիտի, թե ինչ աշխատանք են կատարում եւ ինչն է կրճատվող աշխատակիցների պարտականությունները։ Նախարարի ժամանակավոր պաշտոնակատար Վահան Քերոբյանը թեմայի վերաբերյալ լրագրողների հետ ճեպազրույցում ասաց, որ իրենք փորձում են հարկատուների միջոց ծախսել հնարավորինս արդյունավետ։ Նախարարության մյուս բոլոր ոլորտներում եւս փոփոխություններ են արվում, որոշ բաժիններ, որոնք արդեն արդիական չեն, փակվում են, որոշ բաժիններ, որոնք պետք է ստեղծվեն, ստեղծվում են։ Օրինակ հիմա ստեղծում ենք արտահանման համար պատասխանատու վարչություն, այնպես չէ, որ միայն հանում ենք, ասաց նա։ Վահան Քերոբյանի խոսքով ինքնայցելել է աշխատանքից ազատվող աշխատակիցների սենյակ, նա ասաց, որ այդ աշխատակիցների գործառույթը պատրաստվում են պատվիրակել բանկերին կամ այն ընկերություններին, որոնց միջոցով ֆինանսական միջոցներ են մղվում դեպի գյուղատնտեսություն։ Գյուղատնտեսության նախարարություն չունենալու վերաբերյալ Վահան Քերոբյանն ասաց, որ այս պահին բոլոր ջանքերն ուղված են գյուղատնտեսության արտադրողականությունը բարձրացնելուն։ Այդ առումով մենք շատ մեծ ջանք ենք ներդնում նաև գյուղերում ոչ գյուղատնտեսական աշխատատեղեր ստեղծելուն, որպեսզի մարդիկ դատապարտված չլինեն միայն գյուղատնտեսությամբ զբաղվել, այլ նաև ունենան այլ գործերով զբաղվելու հնարավորություններ, ասաց նախարարի պաշտոնակատարը։ Նրա խոսքով բնական է, երբ մարդը աշխատանք է կորցնում, դա ցավալի է, մեր նպատակը այն չէ, որ աշխատատեղերը քչացնենք, մենք ուզում ենք անենք այնպես, որպեսզի աշխատատեղերը կտրուկ շատանան, պետք է որ ինձ հետ համամիտ լինեք, եթե ինչ-որ մարդ անում է աշխատանք, որը էլ պետք չէ կամ դա կարելի անել օրինակ թվային ձևով, ավելի արդիական ձևով, ապա այդ մոդեռնիզացիան պետք է անել։ Նախարարի ժամանակավոր պաշտոնակատարը հանդիպեց նաև ակցիայի մասնակիցների հետ եւ խոստացավ, որ ինչքան հնարավոր է կոմպենսացիա կառաջարկի նրանց, երբ նրան ասացին, որ իրենց կոմպենսացիա հարկավոր չէ, իրենք ուզում են աշխատել, Վահան Քերոբյանն ասաց. «Դե եկեք ոչ մի բան չփոխենք այս երկրում»։ Պատերազմից հետո, երբ նշանակվեցի նախարար, ինքս ինձ խոսք տվեցի, որ աշխատելու եմ այնպես, որ մեռած երեխեքի համար ստեղծեմ լավ, ուժեղ երկիր, որ իրենց հիշատակը վառ լինի եւ դա պետք է լինի հզոր տնտեսություն կառուցելով», ասաց Վահան Քերոբյանը։